Մի քանի օր առաջ արտգործնախարարությունում կարևոր նշանակում տեղի ունեցավ, Վահան Կոստանյանին նշանակեցին արտգործնախարարի տեղակալ։ Այդ նշանակումը ձեզ ոգեշնչել է, որ Հայաստանը, օրինակ, Թուրքիայի կամ Իրանի հետ շատ ավելի լավ բանակցություններ է վարելու, Եվրամիության հետ է ամրապնդելու իր հարաբերությունները, թե Ռուսաստանի հետ, թե Արցախի հարցում շատ ավելի լավ բանակցություններ է վարելու։ Ի վերջո, դուք հավակնում եք և այդ հանձնաժողովից էիք, դուք կարծում եմ, լինելով խորհրդարանական հանրապետությունում, խորհրդարանի արտաքին հանձնաժողովի, արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի հավակնորդ, դուք կարծում եմ զրուցած կլինեք Արարատ Միրզոյանի հետ, և ինձ շատ հետաքրքիր է նրա որ հատկանիշներն են հաշվի առնել այս պատասխանատու փուլում նրան այդ բարձր պաշտոնը վստահելու համար, նրա տասնամյակների դիվանագետական շատ լուրջ աշխատանքը, համալսարանում շատ լավ սովորելը, թե բանակից ազատվելու ինչ-որ շարժմանը մասնակցել է, ինչ է տալու նրա նշանակումը Հայաստանին և ով է այդպես ծաղրում մեր երկիրը։ Ինձ շատ հետաքրքիր է ձեր կարծիք։ Պարոն Ազարյան, նախ կխնդրեմ վիրավորական կամ վիրավորանք պարունակող արտահայտություններ չանել, խոսքը վերջին արտահայտության մասին է, ով է ծաղրում Հայաստանը։ Ես ուղղակի ձեր հարցերին պատասխանները ստանալու համար ուղղակի առաջարկեմ մի օր հանդիպեք Վահան Կոստանյանի հետ, և ես ինձ թվում է ձեր հարցերի պատասխանները կստանաք։ Իսկ ես Վահան Կոստանյանին ճանաչում եմ 10 տարի երևի արդեն, և ես շատ ուրախ եմ այս նշանակման համար։ Արձագանք։ Շատ տխրեցի, որ դուք ուրախ եք, որովհետև խոսքը նաև այն մարդու մասին էր, որը պատերազմի սկզբից մի քանի շաբաթ թե ամիս առաջ, արդեն չեմ հիշում, հեգնալից, ծաղրալից ֆեյսբուքյան գրառում էր արել, որ բերել ենք արտասահմանցիներին Շուշին հանձնելուց առաջ Շուշին ցույց տալ։ Միայն այս արտահայտության համար նա պետական որևէ պաշտոն առաջիկա 50 տարիներին պետք է չստանար, եթե մենք սիրում ենք մեր երկիրը, հարգում ենք մեր երկիրը։ Դուք արեցիք շատ վտանգավոր հայտարարություն քիչ առաջ, որ Գուրգեն Արսենյանը ներկայացրել է Հայաստանի առաջնահերթությունները, և դրանից ես հասկացա և կարծում եմ նաև հանրությունը, որ արցախցիների ինքնորոշման իրավունքը, նույնիսկ տարական անվտանգությունն ու չգիտեմ մնացած բոլոր հարցերը Հայաստանի առաջնահերթությունների մեջ չեն մտնում, որովհետև նա բառացի ասել է, մենք չենք կարող 120 հազարը և 3 միլիոնը իրար կողքի դնել։ Եվ ձեզ մի հորդոր, որովհետև շատ կարևոր պաշտոն եք զբաղեցնելու, այլևս երբեք նոր Հայաստան արտահայտությունը մի օգտագործեք, որովհետև այդ արտահայտությունը օգտագործելով մենք մեր երկիր պատերազմ ու պարտություն բերեցինք։ Արձագանքում եք։ Ուղղակի կասեմ, որ այն դիրքորոշումները, որ արտահայտեցի, թե Վահան Կոստանյանի նշանակման վերաբերյալ և թե պարոն Արսենյանի դիրքորոշումների վերաբերյալ ձեր հորդորից հետո չեն փոխվում, և թե ինչ արտահայտություններ և ինչպես հանդես կգամ, թողեք դա ինձ, ես կարծում եմ նոր Հայաստան տերմինը Հայաստանի նաև ժողովրդավարությունը բերել և մի շարք այլ կարևոր բաներ։